Ողջույն, անկախ հայ ժողովուրդ։ Տուն արի լավ հասարակական եւ գաղափարական կազմակերպությունը համերաշխության կոչով դիմում է Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանին, Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին, Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանին, Հայաստանի չորրորդ նախագահ Արմեն Սարգսյանին, Հայաստանի հինգերորդ նախագահ Վահագն Խաչատրյանին, Հայաստանի գործող վարչապետ Նիկոլ Փաշինյանին, Ամենայն Հայոց կաթողիկոս Գարեգին Բ-ին, Մեծին Տան Կիլիկիո կաթողիկոս Արամ Ա-ին, սիրելի կառավարիչներ եւ հոգեւոր հայրեր։ Տուն արի լավ հասարակական եւ գաղափարական կազմակերպությունը հայցում է ձեր օժանդակությունը, խնդրում է, որ թիկունք լինեք, որպեսզի մենք միասնական ճակատ ստեղծենք դեպի տուն բերելու մեր հայ ժողովրդին։ Մենք գիտենք, որ յուրաքանչյուրիդ կառավարման ժամանակ դեռևս կարելի է ասել առաջին հանրապետության սկզբից մինչև առ այսօր Հայաստանի Հանրապետությունը եւ կառավարիչները, թե ժողովուրդը չեն կարողանում համախմբվել եւ կազմակերպել ներգաղթ դեպի մեր բնօրրան, դեպի Հայաստանի Հանրապետություն։ Ուստի եւ մենք դիմում ենք ձեր աջակցությանը։ Սիրելիներս, Տուն արի լավ հասարակական եւ գաղափարական կազմակերպությունը չունի աշխարհաքաղաքական կամ ներքաղաքական որևէ նկրտում։ Մենք բոլորս հույս ունենք, որ դուք օժանդակելու եք եւ համախմբվելու եք մեզ հետ այս գաղափարի շուրջ։ Մենք սկսելու ենք Սփյուռքում մեր որոշակի գործունեությունը եւ խորհրդի կազմը ձևավորելուց հետո կդիմենք ձեզ խորհրդակցությունների համար։ Սիրով, Տուն արի լավ գաղափարական եւ հասարակական կազմակերպություն։ Շնորհակալություն։